Մեկ կադր կարճ ֆիլմերի միջազգային փառատոնը բաց կինոֆորում է։ Հիմնադրվել է 2003 թվականին։ Խորհրդանիշը Հայաստանի Գեղամա լեռներում գտնված 5000-ամյա ժայռապատկերներից վերակերտված բրոնզաձուլ արձանիկն է։ Այս կամերային փառատոնն ավանդաբար անց է կացվում Երևանի Նորարար Փորձարարական Արվեստի կենտրոնում եւ արդեն իր հաստատուն հանդիսատեսն ունի։ Այս տարի այն անցկացվում է արդեն 13-րդ անգամ։ Խազեր երգչախումբն ու Հատիկ նվագախումբը փառատոնի գեղարվեստական ղեկավար Գագիկ Խազարեի խոսքով ՆՓԱԿ-ի հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված լավագույն երկու ծրագրերն են։ Այս խմբերի երգեցողությամբ էլ ազդարարվում է փառատոնի բացումը։ Հիմնադրման օրվանից մինչ օրս փառատոնը աջակցում է աուդիովիզուալ ոլորտում ստեղծագործող անհատների ու կազմակերպությունների։ Այն մրցութային է, այստեղ կարելի է տեսնել աշխատանքներ ամբողջ աշխարից, 1 րոպեից սկսած մինչև լիամետրաժ դոկումենտալ եւ խաղարկային ֆիլմեր։ Այս տարի 1 կադրին մասնակցում է 31 երկիր։ Փառատոնն ունի մրցութային 3 անվանակարգ՝ 1 կադր 1 րոպե, կարճամետրաժ ֆիլմեր եւ կինո առանց սահմանի։ Աջակցում են կինոյի զարգացման Ոսկե Ծիրան հիմնադրամն ու ազգային կինոկենտրոնը։ Նրանց շնորհիվ դրամական խրախուսանքներ կստանան 1 կադր 1 րոպե կարճամետրաժ ֆիլմեր անվանակարգերի հաղթողները։ Դա բովանդակային առումով շատ կարևոր է, որ Հայաստանում տարբեր ինստիտուցիաներ միասին որոշում են այս ֆորմատով աջակցել հայ երիտասարդ կինոգործիչներին քայլելու առաջ, խրախուսել նրանց կինո նկարել։ Մեկ կադրը տարիներ շարունակ նպաստում է երիտասարդական ու անկախ կինոյի զարգացմանը Հայաստանում։ Փառատոնի գեղարվեստական ղեկավարի խոսքով տարեցտարի մասնակից ֆիլմերն ավելի որակյալ են դառնում։ Դա վկայում է այն մասին, որ փառատոնն իր նպատակին կարողանում է ծառայել։ Ինձ համար ամենայն դեպս մեր 3 անվանակարգերում այս տարի ես ունեմ իմ ֆավորիտները ու դա շատ լավ է։ Փառատոնի բացմանը ներկայացվեց Վալերի Մելքոնյանի «Վարսավիրը» կարճամետրաժ ֆիլմը, նկարահանված Վիլյամ Սարոյանի պատմվածքի հիման վրա։ Կատակերգական այս ֆիլմի հերոսը Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող փոքրիկ հայ տղան է, որը չի ցանկանում մազերը կտրել։ Փառատոնի ընթացքում ցուցադրվելու է Համո Բեկնազարյանի «Խասփուշ» ֆիլմը։ Կազմակերպիչների խոսքով դա հնարավորություն կտա երիտասարդներին հասկանալու, թե ինչ սկիզբ է ունեցել հայ կինոն և դեռ ինչ ճանապարհ ունի անցնելու։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։